Կուզեիք, չէ՞, այստեղ առավոտներին նստել սուրճ խմել, ես էլ կուզեի։ Դե գրեք մեկնաբանություններում, թե ինչքան եք պատրաստ վճարել այստեղ առավոտներին նստել սուրճ խմելու համար։ Ամիրյան փողոցում ենք, Մայրիկ ռեստորանի շենքում, նորակառույց շենք է, 11-րդ հարկում։ Եկեք գնանք նայենք ներսը։ Բնակարանը ունի անկյունային դիրք, երկու բաց պատշգամբ, սա հյուրասենյակն է, վաճառվում է գույքով, տեխնիկայով, խոհանոցի հետ միասին։ Տեխնիկան Bosch է, թանկարժեք, ինչպես գիտենք բոլորս, որ դա լավ որակի է, կա անգամ օդորակիչ։ Սա երկրորդ պատշգամբն է ու բավականին մեծ է։ Շենքում տարբերվում է այս պատշգամբը, որովհետև ունի կամարներ, գեղեցիկ քանդակներ։ Այստեղից է երևում է արդեն Կացին ռեստորանը։ Տան ընդհանուր մակերեսը 96 քառակուսի է, նախասրահի հատվածը, լոգասենյակ, սանհանգույց, առաջին ննջասենյակը, ելքով դեպի բաց պատշգամբ նույն տեսարանով։ Սա էլ երկրորդ ննջասենյակն է, էլի հարմար չափսերի, բաց պատշգամբով նույն տեսարանով։ Ինձ թվում է իդեալական բնակարան է բնակվելու համար ու շատ հարմար է տեղանքով, այնպես որ գրեք մեկնաբանություններում, տեսնեմ ինչքան կգնահատեք այս բնակարանը։